Ընտանիքը ո՞րն է։ Երբ որ եկեղեցիում պսակադրում են, տղան խոստանում է, որ տեր է կանգնելու ամեն ինչի։ Բերում է ջուրը, ոտերը լվանում է, վсё, ինքը մտավ կեսրարի սիրտը։ Ես կտրականապես դեմ եմ, երբ որ տղամարդը կնոջ վրա ձեռք է բարձրացնում։ Ընտանեկան բռնության դեմ այդ Պայքարի, ընտանեկան ծրագիրը բռնության ինչի դեմ համար պայքարի է, օր։ որպեսզի տղամարդկանց սարքեն մուկ։ Բոլոր ընտանեկան անախորժությունների մեջ մեղավոր է տղամարդը։ Մտի դեղատուն, տես, ամենապատվավոր տեղում պահպանակներն են դրած, գույնս գույն։ Ես չեմ վարձակալել, ներողություն, կարող է կոպիտ է հնչում, որովհետև շատերը իրենց այնպես են պահում, որ դու վարձատրում ես ուղղակի, այսինքն այդ վարձն է, որ ոնց որ ժամանակի համար։ Ինքը քնում էր կիսուրի ծոցը։ Ինքը ամուսնու հետ չի քնում։ Սարսափելի բան է։ Երջանկություն ասվածը հենց մարդն է իր համար կերտում։ Ընտանեկան երջանկություն։ Լույսը վառիր, նոր թողարկում, այս կիրակի ժամը 21:30-ին Եվրոմեդիա 24 TV եթերում։